Լոս Անջելեսում ուկրաինական համայնքի հերթական բողոքի ցույցն է։ Արդեն 5 ամիս անդադար անցկացվող բողոքի ցույցերը մեկ հիմնական նպատակ ունեն՝ դատապարտել Ռուսաստանի իրենց իսկ խոսքերով հակամարտկային գործողությունները եւ պահանջել, որպեսզի աշխարհը նույնպես արժանի գնահատական տա մինչ օրս խաղաղ բնակչությանը պարտադրված պատերազմին։ Ուկրաինական համայնքը այսօր նոր կարգախոսերով էր ներկայացել։ Նրանք սատարում են կոնգրեսում շրջանառվող օրինագիծը՝ Ռուսաստանը ճանաչել որպես ահաբեկչական երկիր։ Այնինչ այսօր Ռուսաստանի զինված ուժերը երկրի ղեկավարության աջակցությամբ իրականացնում են Ուկրաինայի խաղաղ բնակչության դեմ, դա ահաբեկչության տրամաբանության ներքո է։ Այդ իսկ պատճառով մենք խնդրում ենք ամերիկյան օրենսդիրներից Ռուսաստանը ճանաչել որպես ահաբեկչական երկիր։ Միացյալ Նահանգների ամենահայտնի տուրիստական կենտրոններից մեկից Բևերլի Հիլզից ուկրաինական համայնքի ներկայացուցիչները բարձրաձայնում են շարունակելու են աջակցել իրենց հարազատներին եւ բարեկամներին եւ ոչ մի դեպքում թույլ չեն տալու իրենց երկրի բռնազավթումը ռուսական ուժերի կողմից։ Մինչ օրս այս կազմակերպության ջանքերով ավելի քան 1 միլիոն դոլարի հումանիտար աջակցություն է ուղարկվել Ուկրաինան։ Reminding the world that Russia is a terrorist. Մենք այստեղ ենք եկել բարձրաձայնելու, որ Ռուսաստանը ահաբեկչական պետություն է։ Ուկրաինայի խաղաղ բնակչությունը ամեն օր սեպտեմբերի 11-ի նման սարսափների միջով է անցնում։ Աշխարհը պետք է սահմանի և դատապարտի Ռուսաստանի հակամարտկային գործողությունները։ Եթե այսօր չկանգնեցնենք Ռուսաստանին, վաղը հարևան երկրներն են նման իրավիճակում հայտնվելու։ Բողոքի ցույցի մասնակիցները հիշեցնում են Ժնևյան կոնվենցիայի մասին, որը ենթադրում է խաղաղ բնակչության իրավունքների լիարժեք պաշտպանություն։ Բողոքի ցույցերին առաջինի սկորերից մասնակցող Սվետլանա Տանցկայի ընտանիքը մինչ օրս ապրում է հատուկ ապաստարաններում՝ վախի եւ սարսափի մթնոլորտում։ Ասում է, ռումբերի ձայներով քնել եւ արթնանալը դարձել է իրենց օրվա անբաժան մասը։ Եվ հավելում՝ պայքարելու ենք այնքան ժամանակ, քանի դեռ խաղաղ բնակչությանը պարտադրված պատերազմը չի ավարտվել։ Ես իմ ամբողջ կյանքը ապրել, ծնվել եւ մեծացել եմ Ուկրաինայում։ Սիրում եմ իմ երկիրն ու հայրենիքը։ Սարսափելի է տեսնել, թե ինչի միջով են այսօր անցնում Ուկրաինայի խաղաղ բնակիչները։ Ես Միացյալ Նահանգներում արտնանում եմ եւ առաջին հեռախոսազանգը Ուկրաինայում իմ հարազատներին է։ Ամեն օր լսում եմ սարսափելի պատմություններ։ Ցանկանում եմ պահանջել մարդկությունից ավարտել Ուկրաինայի ոչնչացումը, խաղաղ բնակչության դեմ իրականացվող անմարդկային հանցագործությունները։ Ամեն օր Ուկրաինայում մահանում են անմեղ երեխաներ, ովքեր արժանի չեն նման ճակատագրի։ Մենք խաղաղ ապրում ենք մեր երկրում եւ ցանկանում ենք կրկին ապրել մեր երկրում առանց ռուսական վերահսկողության։ Ուկրաինական համայնքի ներկայացուցիչները բողոքի ցույցերին զուգահեռ անցկացնում են դրամահավաքներ օգնելու խաղաղ բնակչության առաջին անհրաժեշտության կարիքները, ինչպես նաև հանդիպումներ ամերիկյան քաղաքական տարբեր կառույցների ներկայացուցիչների հետ բարձրաձայնելով իրենց մտահոգությունները։ Ամինե Ամիրյան, Ամերիկայի Ձայն, Լոս Անջելես։